Ինչ է կարման, ինչ վտանգավոր հետևանքներ կարող է առաջացնել, արդյոք կարման նույն ճակատագիրն է և հատուցումը երբ է թակելու մեր դուռը։ Ինչպիսի վիճակում է այսօր գտնվում Հայաստանի կարման և ինչ հետևանքներ են սպասվում, այս և այլ կարևոր հարցերի շուրջ այսօր խոսելու եմ պայծառատես էքստրասենս Կարեն Ափոյանի հետ։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր զրույց է սպասվում։ Շատ կարևոր բան պետք է ասեմ։ Երբևէ ուսումնասիրություն արել եք, այսպես ասած, հայ ժողովրդի կարման այսօրվա վիճակով ինչ դրության մեջ է։ Դա հայի բախտն է, որ շատ հաճախ ասում ենք հայի բախտ։ Հայաստանի կարման կեղտոտված է։ Այո։ Այսօր աշխատում են Հայաստանի կարմայի վրա, որպեսզի վնասեն։ Միանշան։ Այսինքն հոգին տեղափոխվում է մեկ այլ մարդու մեջ, այսպես ասած։ Այո։ Ողջույն, պարոն Ափոյան։ Ողջույն, Արեք ջան։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայով, որը դուք եք առաջարկել։ Այո։ Նախ եւ առաջ հասկանանք, ինչ է կարման։ Շատ շատերը կարմա ասելով հասկանում են ճակատագիր, հայերի մեծ մասը հասկանում է բախտ։ Ինչը իր հերթին հերքում մերժում է մեր հավատքը, քրիստոնեությունը։ Նախ հասկանանք, ինչ է կարման եւ Հայաստանում ինչ դեր ունի։ Շատ կարևոր հարց է։ Կարման, եթե փորձեմ հայերեն ձևակերպել, պատճառ հետևանկային կապ կամ որպես կրոնական մոտեցմամբ աստծո նախախնամություն։ Կարման չի կարող վատ լինել կամ լավ լինել միանշանակ, եւ կարող է լավ կարման լինել եւ կարող է վատ կարման լինել։ Կարման այն է, ինչ մենք վաստակել ենք, մեր հոգին վաստակել է կյանքերից կյանք, ներկա կյանքում գիտակից կյանքից մինչև հասուն վիճակ, եւ այդ պատճառը հետևանկային կապը չի կորում տիեզերքում, այսինքն այսպես ասած զապիսը արվում, ձայնագրվում է, եւ համապատասխան պահի, երբ որ պահ հասունանում է կախված իրավիճակներից, թակում է իր դուռը։ Այսինքն կա հայկական հայերեն ասված, որ լավություն արա քիչ ջուրը չի կորի։ Այսինքն դա նաև կարմայի մասին է խոսում, որ ի սրտե անկեղծ մոտեցմամբ գործողությունը, սերը կամ ինչ-որ կամեցողությունը բերում է լավ դրական հետևանքների։ Այսինքն կարման դա տիեզերքի աստվածային օրենքն է, որը ոչ ոք չի կարող փոխել։ Ուղղակի մարդիկ, որ սովոր են կարճ ժամանակահատվածում դիտել իրադարձությունները, ասում են, «Էս մեկը վատ մարդ էր, ինքը վատություն արեց, բայց չպատժվեց», ուրեմն անարտարությունը, իրանք չեն գտնում այդ կապը։ Համար ես կասեմ, որ նույնիսկ կարման տեղափոխվում է մինչև 7-ը պորտ, այսպես ասած, կարող է ծնողի արարքի համար ցավոք երեխան պատասխան տա, կամ թորները, կամ ծորները, դա փոխանցվող է։ Դրա համար մենք պետք է ստեղծենք լավ կարմա, թե մեր անձի հետ կապված, թե համընդհանուր, որովհետև օրինակ ամեն մի խումբ, ազգ, թեկուս, այսպես ասած, հիմնարկ ունի իր առանձին կարման։ Դրա համար մենք գտնվելով որոշակի դաշտերում, մեր վրա ազդում է տվյալ դաշտի կարման։ Իսկ Հայաստանը, քանի որ գտնվում է ինքը կարևոր հանգուցակետում, թե տարածաշրջանային, թե համաշխարհային, թե զուտ էվոլյուցիան առումով, այսինքն մեր վրա տարբեր կողմերից տարբեր կարմաներ են աշխատում, ոչ միայն մեր ազգի, նաև համաշխարհային, նաև մեր անհատական։ Հիմա կարման ինքը կարելի գիտականորեն բացատրել և ճիշտ գիտակցելով փոխել դրական դարձնել կարման, որը թե մեր անձի բարելավման, թե մեր հոգևոր որակների զարգացման, թե ազգի ճակատագրի ճիշտ առաջընթացի, ճիշտ վերածննդի համար։ Ասացիք, որ Հայաստանի կարմայի վրա աշխատում են, ինչ առումով, ինչ են անում և այդ վատ հետևանքները ինչի կարող է բերել։ Հայաստանի կարմայի վրա չեն կարող աշխատել, կարման ձևավորվում է տվյալ տարածքում ապրող մարդկանց էներգետիկ որակների արդյունքում։ Կարման կարելի ասել նույն էգրեգորն է հենց։ Չէ, դրանք տարբեր հասկացություններ են, տարբեր երևույթներ են։ Կարման դա անփոխարինելի, անխախտ օրինաչափություն է, որ ունի հստակ իր կանոնները։ Այսինքն
որ շատ հաճախ ասում ենք ոչ մի բան պատական չի, հենց այնպես չի, դա կարմայի օրենքի մեջ է մտնում։ Կարմայի մեջ չկա, այսպես ասած, խախտված բաներ, դա շատ մարտաստեղծ չի, դա տիեզերքի հիմնարար օրենքն է, որով ղեկավարվում է կամ առաջ է գնում, զարգանում է մարդկությունը, առանց կարմայի մարդկությունը վաղուց իրեն ոչնչացրած կլներ։ Տեսեք, կա ճակատագրի հասկացողություն։ Ինչը մեր եկեղեցին չի ընդունում։ Եթե փորձենք համեմատել ճակատագիր և կարմա, եթե ասում ես ճակատագիր, միանգամից հասկանում ես, որ մարդը ծնվելով ունենում է որոշակի հատված, կյանքի ուղի, Ա կետից Բ կետը։ Կարմայի դեպքում այդ սկզբունքը նույնն է, թե կարման ավելի շատ հղկվող տեսություն է, այսինքն ժամանակի ընթացքում ավելանում, պակասում է։ Հասկացած ես։ Հիմա բացատրեմ, կարման նույն ճակատագիրը չի, բայց նայես ճակատագիրը, ճակատագիրը ասելով մարդը ինչ է հասկանում։ Որ կանխորոշված է իր կյանքը։ Չէ, մարդը գալով աշխարհ, ֆիզիկական պլան, ինքը արդեն ունի որոշակի ճակատագիր, բայց դա վերջնական չի, ճակատագիրը հնարավոր է փոխել, այնպես նույնպես կարման։ Իսկ արդյոք ճակատագիրը փոխելը չի ներառվում հենց ճակատագրի մեջ, որ հենց պետք է փոխվեր։ Մարդ ունի ազատ կամք, ազատ կամքի գիտակցված քայլերի միջոցով է հնարավոր փոխել։ Իսկ կարելի է գնալ դրան։ Միանշանակ մենք պետք է բարելավենք, փոխել դրական առումով, զարգացնելու առումով, հոգևոր առումով, քանի որ ֆիզիկական պլանում մենք մեր մարմինը շատ չենք կարող փոխել, ֆիզիկական մարմինը ինքը ոնց որ հավերժ չի, բայց մեր հոգևոր կողմը, մեր ոգեգեներացիոնը, ինքը եկել ենք այս աշխարհ, որ մաքրվենք այդ կարմաներից, որը մեր նախնիներից է գալիս, մեր անցյալ կյանքերից է գալիս, տարբեր պատճառներ ունի։ Այսինքն մեր նախնիներից, անցյալ կյանքերից եկած այդ կարմաները հասել են մեզ։ Մենք միջոց ենք, վերցնում ենք դրանք եւ մեր հերթին կարելի ասել մի բան ավելացնում կամ պակասացնում ենք եւ փոխանցում ենք։ Միանշանակ։ Եթե մեզ հասել է ինչ որ տեսակի կարմա, մեզ բաժին ենք էլ ինչ որ մի տեսակի կարմա, դա հայի բախտն է, որ շատ հաճախ ասում ենք հայի բախտ։ Դա հայի կարման է, որը մենք շատ հաճախ ասում ենք ավելի բացական իմաստով, վատ դեպքերում, որ հայի բախտ։ Իրականում մեր ազգի կարման ներկայիս դրությամբ անցյալից եկող իր բոլոր դրսևորումներով ծանր, մեր ծանր բաժինը հասել, որպեսի մենք կարողանանք դա մաքրել, դա, չգիտեմ, տասնամյակներ կամ հարյուրամյակներ է պետք մաքրել, իսկ երբ որ կարման արդեն կուտակվում, հասունանում է, ոչ գիտեմ, հանրությունը, ազգը չի գիտակցում, իր գլխին թափվում է այդ արած, թեկուզ նախնիների արածների պատասխանները, դրա համար մենք չպետք է անտեսենք որևէ թեկուզ աննշան առավելություն կամ թերություն, օրինակ եթե մեկը մյուսին հայույում է, երկուսն է հայ են, կապ չունի կամ ինչ ազգ են, մենք դա դրանով ծանրանում են նաև ազգի կարման, կամ մարտահրավերություն է տեղ ունենում, հանցագործություն է տեղ ունենում, դաժանություն է տեղ ունենում, դա ազգի կարման ծանրացնում է։ Այսինքն դրա համար շատ կարևոր է ոչ միայն մենք մեր մասին մտածենք, նաև պայմաններ ստեղծենք կամ ճիշտ գիտակցություն, ճիշտ գիտելիք տանք, ոնց բարելավել կարման։ Այսինքն կարման բարելավելով բարելավում ենք ընդհանուր մեր կեցության իմաստն ենք ճիշտ ուղու վերադնում դեպի Աստվածային։ Երբևէ ուսումնասիրություն արել եք, այսպես ասած, հայ ժողովրդի կարման այսօրվա վիճակով ինչ դրության մեջ է։ Այո, ուսումնասիրություն արել եմ ու եկել եմ այն եզրակացության, որ մեր, այսինքն մեր վրա ազդում է ոնց որ մի մեծ բեռ, որը մենք այս գիտակցությամբ չենք կարողանում գիտակցել եւ տակից դուրս գալ։ Դրա համար անընդհատ տարբեր փորձությունների միջոցով, ընդուպ շատ մեր համար շատ տհաճ կամ շատ դժվար փորձությունների միջոցով մաքրվում է կամ պետք է գա ինքնագիտակցման, որովհետև կարման դուրս է գալու մարդու կամ ազգի վրայից այն դեպքում, երբ որ
սխալների գիտակցում է տեղ ունենում։ Մենք ցանկացած հարցում, երբ որ ինչ-որ գիտակցության են գալի, ճիշտ գիտակցության, մեր կարմայի որոշակի ցաներ հատված մակրվում է։ Դրա համար գալի է մարդուն դիագնոզ անել իր աուրայով, իր էներգետիկայով, իր որոշակի բնավորության գծերով եւ տալ ճիշտ ուղղորդում, ոնց մակրել իր կարման, որ չազդի ներկայի իր կյանքի որակների վրա, իր ապագայի կամ իր երեխաների վրա, որովհետեւ շատ հաճախ այդ դեպքերը կրկնվում են, որ ծնողների սխալ գործողությունների կամ թեկուզ չգիտակցված առարկների պատճառով երեխաների ոնց որ կյանքը շատ ծանր է ընթանում, դրա համար ամեն ինչ հնարավոր է ուղղակի պետք է ճիշտ մոտեցում։ Կարման, որքանով է հարիր հայերիս լինելով առաջին քրիստոնյան։ Այնակ կարման ինքը միջ մոլորակային, միջ տիեզերական օրենք է, այստեղ կրոնը, հայը, քրիստոնյան, մուսուլմանը կապ չունի, կարման բոլորի վրա ազդում է, այսինքն մարդկության վրա, նույնիսկ կենդանների բույսերի վրա բոլորի տեղ աշխատում է։ Դրա համար այսինքն չի կարելի կարման ինչ-որ կրոնական երանգի տակ նայել, որովհետև դա սխալ է, ես դրան նայում եմ զուտ գիտական, այսինքն պատճառը հետևանկային կա, այսինքն օրինակ, եթե մենք ծխով, գազով թունավորում ենք մեր օդը, կարմայի օրենքի համաձայն, հետո այդ մենք շնչում ենք, այդտեղ կրոնը կամ ինչ-որ բան ինչ կապ ունի, այսինքն նույնը, եթե մենք մեր մտքերով թունավորում ենք տարածությունը, կամ մեր բացական էմոցիաներով կամ չարով անեցքով, դա թափվելու է էլի մեր վրա, բոլորիս վրա, այսինքն կա խմպակային կարմա, այսինքն մենք ինչքան էլ անձի կարմա ունենք, նաև ունենք խմպակային կարմա։ Կարման ազգություն չի ճանաչում։ Չի ճանաչում։ Ասում եմ այն բանի համար, քանի որ կարման առաջացել է հենց Ասիայում, ավելի բնորոշ է հնդիկներին։ Իրականում բառերը այդքան կապ չունեն, մի հատ կարման հակառակ կարտացեք։ Հակառակ ուղղությամբ կարտացեք։ Ամրակ։ Ամրակ։ Ամրություն, հիմք։ Այն հիմքն է, որի վրա մենք պետք է կառուցենք մեր ճիշտ հոգևոր հիմքի մասին է խոսքը։ Բայց չէ՞ որ այդ բառը հայերեն չէ։ Ամրակ բառը հայերեն չէ։ Չէ, կարման։ Չէ, նայեք, իդեմացում բառերը երկրորդական են, նայեց ինչ անունով։ Հիմքը հիմնականին սանսկրիտերեն է, որ սանսկրիտը հայկական հայ լեզվի հետ շատ ընդհանուր առնչություն ունի։ Շատ բառեր նույնն են սանսկրիտի։ Նույնը կարելի է շատ տերմինոլոգիա ասիական կամ չգիտեմ հնդկական հայկական ձևով էլ մեկնաբանել, որը շատ համահունչ է։ Տեսեք, ըստ կարմայի հնդիկները եւ բուդդիստները կարծում են, թե մարդու հոգին տեղափոխվում է մարմնից մեկ այլ մարդու մարմին նրա մահից հետո։ Այդպես է։ Չէ, տեղափոխվում է ոչ թե մեկ այլ մարմին, հոգին ստանում է նոր մարմին։ Հոգին նույնն է մնում իր որակական դրսևորումներով։ Այսինքն մարմնից մարմին է տեղափոխվում մեկ այլ ձևով։ Մեկ այլ ձևով, ծնունդով, ծնունդ մահվան շղթայով։ Այսինքն հոգին տեղափոխվում է մեկ այլ մարդու մեջ, այսպես ասած։ Այո, ըստ կարմայի։ Այո։ Ըստ մեր հավատքի։ Նման բան գոյություն չունի։ Նայեք, կարևոր բան։ Ըստ մեր հավատքի մարդու հոգին անմահ է եւ լքում է ֆիզիկական մարմնի ավարտից հետո։ Ես այդքան էլ համաձայն չեմ։ Չի մտնում, այսպես ասած, մեկ այլ մարդու մեջ։ Ես այդքան էլ համաձայն չեմ, եթե չի գրված կամ ինչ-որտեղ համված է այդ ինֆորմացիան, դեռ չի նշանակում չի եղել նման բան։ Քրիստոնեության վաղ շրջանում Պարականոն ավետարաններում, նույնիսկ Աստվածաշնչի մեջ շատ դրվագներում էպիզոդներ կան, որ չեն կարողացել ամբողջությամբ հանել վերամարմնավորման գաղափարը։ Վերամարմնավորման գաղափարը ոնց որ ասում կարելի գիտականորեն բացել եւ ճիշտ մատուցել, այսինքն, բայց ես չեմ ընդունում այն գաղափարը, որ ասում են կամ մարդուց հետո, մարդ մահանալուց հետո ծնվի ծառի մեջ, կենդանի մեջ, դա ճիշտ չի։ Դա արդեն մի քիչ շեղված ուղղություն է, որ դենց բան չի լինում բնության հետ։ Այսինքն
Եթե այդ լոգիկայով այդ տրամաբանությամբ ենք նայում, ամեն ինչ հնարավոր է։ Չէ, այդտեղ եթե դա ընդունում ենք։ Եթե դա դրանք շատ տարբեր են, դրանք շատ տարբեր հասկացություններ են, էլի։ Հիմա ես բացատրեմ ավելի պարզ, որ հասկանանք վերամարմնավորման բանը, որ շատ փաստեր կան իրականում ապացուցում են վերամարմնավորման երևույթը, նույնիսկ Քրիստոս իր խոսքերում էլ է ասում դրա մասին, բայց շատ սիրուն ձևով դա հանված է, էլի։ Չեմ ուզում անդրադառնալ, որ կրոնական ինչ-որ բաներ չլինի։ Մենք գալով այս աշխարհ ստանում ենք մարմին, քանզի որ մեր այս ֆիզիկական կյանքը բավարար չի մեր հոգևոր էությունը կատարելության հասցնենք դեպի առարջական, մեզ տրվում է հետագայում էլի հնարություն էլի գալ աշխարհ էլի մաքրվելու համար։ Մարդկության հիմնական նպատակը դրա անում է կայանում, որ ինքը տարբեր անգամներ հնարություն ստանալով գալ և մաքրվել։ Հիմա եթե քրիստոնեությունը դեմ է նման բանի, շատ օրինակ ժողովրդի մեջ կա այդ բանը, որ իրեմ հարազատ ոնց ասեմ, պատերազմում զոհվածը, զոհված տղան նորացին եղբայր ունեցել և ասում են իր հոգին ոնց որ վերածնվել է որպես այդ նույն ընտանիքում, դա իրականություն է շատ հաճախ, չեմ ասում բոլոր դեպքերում, բայց իրականում նույնիսկ որ եթե հոգին պատրաստ է գալու կրկին անգամ, այսինքն կիսատ մնացած բան ունի, ինքը իր միսիան չի կարողաց է ավարտել, տիեզերքը տալիս է այդ հնարությունը, որ ինքը էլի վերածնվի իր կիսատները կամ իր միսիան շարունակի։ Այսինքն հոգին մեզ չի պատկանում։ Հոգին մեզ է պատկանում, բայց հոգին ընտրում է, քանի որ ինքը երկրի հետ կիսատ մնացած բան ունի, ինքը ստանում է նոր մարմին։ Հոգին ով է ղեկավարում։ Հոգին չի ղեկավարվում ինչ-որ մեկի կողմից կամ ուժի կողմից, հոգին դա աստվածային կայցն է, որը ստանում է կյանքերից կյանք անհատականություն։ Ամեն մեկիս հոգին անհատականությունը, մեր անհատականությունը որոշվում է մեր հոգու որակներով։ Այսինքն անձը սթափ ժամանակ կարող է ղեկավարել իր հոգին։ Միանշանակ։ Այսինքն մենք հոգևորություն ենք, մեր էմոցիաներն են երբեմն մեզ անկառավարելի, մեզ են ղեկավարում, մեր մարմինը կամ մեր գիտակցությունը, բայց հոգին, գիտակից արտում հոգին կամ ոգին, ինքը ինքնագիտակից է, մենք պետք է գանք հոգու ճիշտ բացահայտմանը, շատերը չեն զգում, որ հոգի ունեն, չեն գիտակցում հոգու գոյությունը, իմաստը, նշանակությունը, դա ավելի շատ խորը նուրբ թեմա է և նույնիսկ չեն տարբերակում ինչ է հոգին, ինչ է ոգին, դրանք լրիվ տարբեր հասկացություններ են, տարբեր իմաստներ են, նա ռուսները ասում են դուխ, դուշա, նույնն էլ ոգի, հոգի, մենք և ոգի ունենք, և հոգի, և մարմին, հիմա այդ երեքի համադրությամբ է մարդը շարժվում ճիշտ տիեզերական օրենքների համաձայն, բայց քանի որ մասսայական գիտակցությունը հիմնականում առաջնորդվում է ֆիզիկական կողմով, այսինքն նկատում է ֆիզիկականը, դրա համար ինքը կուտակում է շատ սխալներ և իր վրա վերցնում է շատ տարբեր կարմաներ իր արարքների հետևանքով և ծանրացնում է իր կյանքը, իր շրջապատը, իր միջավայրը, այսինքն եթե մենք ուզում ենք մեր կարման մաքրել թեկուս մեր երկրի, մեր անձի, մեր ցեղի, ուրեմն մենք պետք է հոգևոր որակներին առաջնահերթությունը տալ և մաքրվել, ինքնամաքրվել, դրանով մենք ապահովում ենք մեր հետագա սերունդների անվտանգ ճակատագիրը նաև մեր երկրի, մեր տարածաշրջանի մեջ։ Տեսեք, ըստ կարմայի ասում է, որ միայն մարդ կարող է ինչ-որ բան փոխել իր կյանքում։ Ինչպես կմեկնաբանեք դա, ինչպես կարող է միայն մարդ ինքը փոխել իր կյանքում ամեն բան։ Եթե դա ասում ենք, չի նշանակում, որ մենք մերժում ենք Աստծո ներկայությունը մեր կյանքում։ Մեծ ով է նման բան ասում։ Ըստ կարմայի է ասում։ Չէ, ըստ կարմայի նման բան չկա։ Ըստ կարմայի մարդը ունի հնարավորություն լավացնելու, ազատագրվելու, այսինքն փոփոխելու, փոփոխելու հնարավորություն ունի, ու ասում է միայն մարդը կարող է ինքը փոխել իր կյանքը։ Մարդը կարող է, բայց տիեզերական ուժերը միշտ պայմաններ են ստեղծում,
որպեսի մարդը գա փոփոխման դեպի ավելի լավացման իր կարման, բայց վերջնական որոշողը դա մարդն է։ Այո, եթե ասում ենք վերջնական որոշողը դա մարդն է, դա մարդն է, ի՞նչ է նշանակում, որ մարդ դա ինքը կարող է մերժի եւ չստանա այդ օգնությունը։ Նույնը, տեսեք, Միքելանջելոն շատ հայտնի որ նա նկար ունի, որ Աստծո մատը եւ իր մատը պետք է հպվեն, բայց չեն հպվում, ինչի համար չեն հպվում, այդ նյուանսին ուշադրություն դարձրել եք։ Այո, այսինքն այնտեղ Աստծո մատը, սիմվոլիկ Աստծո կերպարային Աստծո մատը հստակ բացված է, այսինքն պատրաստակամություն է, ես պատրաստ եմ օգնելու, իսկ Ադամի մատը կիսաբաց է, եթե Ադամը ջանք գործադրի, այսինքն գա ընտառաջ Աստծուն, Աստված միշտ իր տեղում է, միշտ պատրաստ է օգնելու։ Այդ բացելն, այդ ուզենալն, այդ գալն է, որը դեռ հնում մարդիկ շատ լավ գիտակցում են, որ Ադամից է կախված, ինքը պետք է դուրս գա այդ ֆիզիկական, այդ մեղքի ծանր բեռից եւ գնալ դեպի Աստուն, այսինքն ինքը դեռ պատրաստ չի, որ չի բացում մատը սիմվոլիկ առումով։ Լինում են չի կոնտակտ, միացում տեղի չի ունենում։ Լինում են մարդիկ, որ ապրում են եւ ամբողջ կյանքն էլ այդ կոնտակտը չի լինում, թե միտումնավոր, թե ինչ-ինչ հանգամանքներից ելնելով։ Դրա համար միշտ մարդուն տրվում է նոր մարմին, նոր հնարություն վերածնվելու, բայց հին հիշողությունը, հին գիտակցությունը անջատում են, որպեսզի նա էլի հին գիտակցությամբ չառաջնորդվի, հին սովորույթներով չառաջնորդվի։ Օրինակ, շատ հաճախ երբեմն ինձ գալիս է, որ ես հասկանում եմ զուտ մարդու էներգետիկայով, աուրայով, որ տեսնում եմ ինքը անցյալ կյանքում խնդիր է ունեցել իր ծնողի հետ, բայց այն ժամանակ չեն եղել որպես իրար ծնող, եղել են որպես թշնամի։ Այս կյանքում իրանք ծնվում էին նույն ընտանիքում, որպեսի կարողանան սիրո էներգիայի շնորհիվ այդ ագրեսիան, այդ չարիկը դուրս հանել։ Իսկ երբ որ շատ հաճախ նույնիսկ այդ ընտանիքի արյունակցական կապի ֆակտորը չի հաղթարում այդ խնդիրը, եւ նույնիսկ շատ ընտանիքներում հարազատների իրար հանդեպ շատ ավելի ճշմարական են, քան ուրիշի հանդեպ, դա խոսում է իրենց անցյալ կյանքերի ճշմարական վերաբերմունքից իրենց հանդեպ։ Լինելով պայծառատես, մարդկանց, որ նայում եք կամ ձեզ այցելում են, ձեզ պարզ է դառնում նրա անցյալը, ապրած կյանքը, նրան փոխացած այդ կարման, ընտանուր, որը ավելի շատ ցայտուն է, երևացող է ու կարևոր է, դա այո, ոչ բոլոր դեպքերում 100%, բայց այդ ժամանակ է պետք, որ կարողանալ շերտերով տեսնել, դա պրակտիկորեն հնարավոր է ու աշխատանքի շնորհիվ շատ հնարավոր է, որ կոնկրետ շատ խնդիրներ, որ այսօր մարդը երեխա չի ունենում, ինչ-ինչ պատճառներով, որ բժիշկները ասում են հնարավոր, որ առողջական խնդիր չկա կամ ինչ-որ բաներ կա, դա անցյալ կյանքերից կամ իր նախնիների կարմայից եկած բան է, որ մինչև այդ էներգիան չմաքրվի կամ չտրանսֆորմացվի, այդ խնդիրը չի լուծվում։ Դրա համար շատ կարևոր է, որ դրան ավելի նուրբ պլանով նայել նման խնդիրներին, թե առողջական խնդիրներ, որտեվ շատ առողջական խնդիրներ գալիս են մեր անցյալից մնացած կամ նախնիներից մնացած սխալ ինֆորմացիայի կամ սխալ գործողությունների արդյունքում, թե գենետիկ հիվանդություններով է փոխանցվում դա, թե ձեռքբերովի հիվանդություններով, մենք պետք է դրան ավելի լուրջ նայենք, այսինքն կարելի է մարդու էներգետիկայի վրա ճիշտ աշխատել, իր գիտակցության, իր խոսքի, իր մտքի, իր սնտակարգի եւ մաքրել կարման։ Կարման հեշտ չի մաքրվում, բայց աշխատանքի գործողությունների արդյունքում մարդը ազատագրվում է այդ ծանր բեռից, որը բերում է անհաջողություններ, դժբախտություններ, հիվանդություններ, սիրոպակաս։ Կասեք եղանակներ, մեթոդներ, որ մարդ այդ մեթոդներով մաքրի իր կարման, վատ էներգիան, անցյալից եկած շալակած վատ բեռը, որը ճնշում է նրան։ Շատ բարի, կան տարբեր մեթոդներ, տարբեր մոտեցումներ, բայց պետք է առաջինը, իմ պրակտիկայում, որ ես աշխատում եմ մարդկանց վրա, որոնք որ դեռ չեն ձերբազատվել հին կարմաներից ու ձեռք են բերել մի շարք հիվանդություններ կամ խնդիրներ, ճակատագրական,
ես առաջին ու խիստ շատ խիստ ուշադրություն դարձնում եմ իրենց վերաբերում կա անկախ հանգամանքներից իրենց ծնողների հանդեպ, այդ շատ ճակատագրական է, քուր, եղբայր, մնացած արոնակիցներ մի քիչ ուրիշ սֆերայով են նայվում, բայց ծնողներինը շատ կարևոր է ներելու պրոցեսը, որ կարողանալ անկախ ամեն ինչից մինչև վերջ կապ չունի ցանկացած ցավ վիրավորանք, որ տարիների ընթացքում իր մեջ մնացել է, քնել է, դա ներել, իսկ սրտե ինքը կարողանա իր միջից դուրս հանի ների, որտեղ մինչև չի ներվում, չի ազատագրվում, դա երկրորդ շատ կարևոր ֆակտորը, երրորդը, որ իրեն բերել ճիշտ գիտակցության, ճիշտ մտածելակերպի, ճիշտ գիտակցության դաշտ, որպեսզի ինքը կարողանա իմ միջոցով կամ մասնագետի միջոցով սիրո էներգիան տրանսֆորմացնի իր մեջ, սիրո էներգիան ճիշտ բացի, որովհետև շատ հաճախ բոլոր տեսակի խնդիրների հիմնական պատճառը սիրո էներգիայի, ոչ թե ֆիզիկական բնույթի, այլ աստվածային սիրո էներգիայի ոչ ճիշտ ընկալումն է և տրանսֆորմացիան է, որը բերում է մի շարք լուրջ խնդիրների, այսինքն ատելությունն է, չարությունն է, նախանձն է, գոռոզամտությունն է, տկարությունն է, ծուլությունն է, որոնք որ հիմնական սիրո պակաս է։ Կան մարդիկ, որոնք ուզում են բարի լինել, բայց նախանձում են։ Կան մարդիկ, որոնք ուզում են շատ սիրել մեկին, իրապես սիրում են, բայց չեն կարողանում արտահայտվել, բայց մեծ ցանկություն ունեն, միտքը չի թողում։ Ինչպես աշխատել մտքի վրա, որ մարդ լինի անկեղծ իր հետ, եթե անկեղծ է լինում, արդեն, այսպես ասած, իրեն խոստովանում է և ուժ է գտնում դիմացինին խոստովանել իր զգացողությունների մասին, զգացմունքների մասին և դիմացինի հանդեպ տածած այդ բարի կամեցողության նախանձի երևույթները։ Ինչպես միտքը վարժել և բերել այն կետ, այն առանցք, որը կպտտվի միայն բարի գործերի շուրջ և իրեն կտանի լավ տեղ։ Հետաքրքիր հարց է, նայեք, ամեն ինչ կախված է գիտակցման աշճանի հետ։ Գիտակցում է, անձը գիտակցում է, որ ինքը, այսպես ասած, բարի չէ, ինքը նախանձ է, բայց ուզում է բարի լինել և չնախանձի, ոնց գալ կոնկրետ գործողությունների, ինքը ուզում է փոխել իրեն, ինքը ցանկանում է փոխել։ Ցանկանում փոխել, շատ լավ։ Միտքը ոնց աշխատացնել, որ իր գործողությունները բարի լինեն, ինքը չնախանձի։ Այդ նախանձի երևույթը գալիս է իր անցյալի որոշակի ցածր գիտակցության շերտերից, ընդուպ նույն մինչև նախնիներից, որովհետև շատ մաքրման, կարմայի մաքրման պրոցեսների ընթացքում նախնիների 7 պորտի էներգիայի մաքրման որոշակի գործողություններ կան, մեդիտատիվ և էներգետիկ, որպեսի այդ էներգիան ճիշտ աշխատի և այդ սնուցումը դեպի ճյուղավորում նոր սերունդներ ճիշտ աշխատի և դեպի գնա ճիշտ անցյալ։ Դրա համար առաջինը պետք է անցյալի էներգիաներից մաքրվել, որը այդ նախանձը դա չգիտակցված սովորույթների կամ որոշակի կոմպլեքսների նեգատիվ էներգիայի արդյունք է, որը անցյալից է գալի, պետք է ճիշտ ձևով օգնել, որովհետև անհատական պետք է լինի մոտեցումը, միանշանակ բոլորի մոտ նույն ձև չի կարող լինել, բայց հիմնական անցյալի էներգիաները տրանսֆորմացնելն է, վերել ճիշտ գիտակցության, որովհետև մյուս կարևոր բանը, շատ հաճախ մեզ գալիս է սխալ մտքեր, որը մեր հետ կապ չունի, մեր ճակատագրի կամ մեր իրականության կամ մեր առհասարակ մեր հետ կապ չունեցող մտքեր, դա կոչվում են, այսպես ասած, թափառող մտքեր, սխալ ինֆորմացիաներ, հարցակվողական մտքեր, այսինքն մեր վրա ազդում է տարբեր կողմերից տարբեր ինֆորմացիոն դաշտեր, մենք պետք է չմանիպուլյացվենք այդ մտքերի արդյունքում։ Ինչպես? Ինչպես, առաջինը էմոցիաների վերահսկմամբ, որտեղ առաջինը այդ դա աշխատում է շատ լավ, այդ ազդեցությունը մարդու վրա ազդում է, երբ որ մարդը չի կարողանում կառավարել իր էմոցիաները, նախ պետք է հասկանալ ինչ է էմոցիան, որտեղ է գալի և ոնց իր հետ աշխատել, այսինքն դրա համար շատ հաճախ էմոցիաները պետք չի խեղդել, որովհետև էմոցիան նիտրալ է, ինքը ոչ դրական է, ոչ բացական է, պետք է ուղղորդել ավելի դրական գործողությունների, չի կարելի խեղդել, երբ որ մարդը իր մեջ էմոցիան խեղդում է, դա դառնում է հիվանդություն։
Եվ բարության սիրո էներգիայով է բուժվում ամեն ինչ։ Այդ որ ինքը գնա, ոչ թե մենակ անձի հանդեպ ինչ որ բարություն կամ սեր տարածի, այլ արմարտկություն, արտեզերք, արմոլորակ։ Այդ ձևով է կարողանում ինքը գալ տիեզերական գիտակցության դաշտ, դեպի հոգևոր։ Այդ մակրման պրոցեսը ինքը նուրբ պլանում է տեղ ունենում։ Սկզբում ցանկացած խնդիրը պետք է մենք որպես օրինաչափություն լավ իմանանք, այսինքն ինչ է թույլ տալի աուրան կարդալ, օրինակ ինչ հնարություններ տալի կամ ինչ առավելություններ ունի կամ էներգետիկ դաշտերը ստուգելը, հասկանալը։ Ցանկացած հաջողություն, անհաջողություն կամ մարդու հետ կատարվող ապագայում իրադարձություն ինքը սկզբում նուրբ պլանում մարդու կենսադաշտի վրա որպես ինֆորմացիա սկսում է ձևավորվել։ Երբ որ հասունանում է այդ ինֆորմացիան, նեգատիվ կամ պոզիտիվ, ինքը նոր գալիս է ֆիզիկական պլան։ Հիմա աուրան կարտացող մարդը կարողանում է կանխորոշել կամ կանխազգալ, կանխել, զգուշացնել որևէ զարգացող որևէ պրոցես, վտանգ, հիվանդություն կամ չգիտեմ, շոր զգուշացում կամ նույնիսկ դրական բան եւ ուղղորդել, որպեսզի մարդը դրա դեմը ճիշտ առնի, որ չգա այդ խնդիրը ֆիզիկական պլան։ Մարդիկ, որոնք ունեն մոլուցքներ, օրինակ խաղամոլություն, մարդիկ, որ ալկոհոլիզմով են զբաղվում եւ վնասակար սովորույթներ, այո, գիտեն, որ դա վտանգավոր է եւ վնասակար է, ուզում են դրանցից ձերբազատվել, չեն կարողանում, ուզում են ազնիվ են, ուզում են դրանից ձերբազատվել, այնինչ չի ստացվում։ Այդ ժամանակ միտքը ինչպես կենտրոնացնել եւ միտքն ու կամքը ինչպես խաչաձևել։ Հա, իրականում ինքնուրույն շատ դժվար է այդ հաղթարելը, շատ դժվար է այդտեղ միտքն էլ է, միտքը կարևոր դեր ունի, կամքը կարևոր դեր ունի, բայց խորքային պատճառը պետք է հասկանալ խնդրի։ Եթե խորքային պատճառը հասկացված չի, խնդիրը չի վերանալու։ Դրա համար մենք պետք է գիտակցենք, որ ցանկացած կախվածություն կամ վատ սովորույթ մեր վրա ազդում են որոշակի ոչ երևացող նուրբ պլանից բացական ուժեր, մենք դառնում ենք իրենց գործիկը եւ իրենք կարողանում են մեզ ղեկավարել։ Դրա դեմը ինչպես առնել եւ ինչպես ապտակել այդ մութ ուժերին։ Մութ ուժերին հիմնականում պետք է, նայեք, երբ որ մարդը ունի կախվածություն, օրինակ խաղամոլության, չէ՞, կամ ուրիշ կախվածություն, երևույթն է, արդեն խնդիր, իր աուրայի, իր կենսադաշտի, իր էներգետիկ մարմնի վրա առաջաց, ոնց որ հիվանդ է, առաջանում են անցքեր, իր պաշտպանիչ շերտը թուլանում է, եւ այդ էակները, էներգետիկ վամպիրներ կոչվածները կամ տարբեր որակների, տարբեր գիտակցության գալիս են տեսնելով թուլդաշտ եւ էներգիան կլանում են, այսինքն ոչ թե ֆիզիկական պլանով պետք է պայքարել դրան, այլ նուրբ պլանով վերականգնել իր աուրան բնական վիճակի։ Որ ասում եք նուրբ պլան, շատ-շատերին հասանելի չի դա, ինչպես էլ ավելի մատչելի կբացատրեք նուրբ պլան ասելով, ինչ նկատի ունեք եւ ինչպես կարող է սովորական անձը ազդել այդ նուրբ պլանի վրա եւ փոփոխություններ մտցնել։ Նուրբ պլանը, երբ որ մենք մտածում ենք, մենք նուրբ պլանով ենք մտածում, մենտալ մտքի պլանով է։ Երբ որ մենք զգացմունք ունենք, դա չի երևում, չէ՞, դա զգացմունքային պլանն է։ Երբ որ ինչ-որ բան ենք գիտակցում, դա մենտալ բարձր պլանն է։ Այսինքն նույնիսկ երբ որ մենք քնած ենք, երազ ենք տեսնում, դա հանդերցիալ, ոնց որ աստրալ աշխարհն է, էլի դա պլանն է։ Դրա համար, այսինքն մեր վրա տարբեր պլաններից կախված մեր էմոցիաներից, մեր գիտակցությունից, մեր վրա ազդում են կամ դրական ուժեր, կամ բացական ուժեր։ Նույնիսկ պատական չի ու այդ ավելի քան ռեալ է, երբ որ ասում են մուսան եկավ։ Դա կոնկրետ էակներ են, որոնք ունեն բարձրագույն որոշակի ավելի ճիշտ ստեղծագործ դրական ինֆորմացիա եւ տեսնում են ով ունի այդ որակները, իրենք նպաստում են, ազդում են դրական առումով եւ մարդու մոտ առաջանում է այդ միտքը կամ մուսը եւ ինքը սկսում է գրի առնել։ Ցանկացած գրող, իրական գրող, ոչ թե մտածող գրող, ինքը նուրբ ուժերի հետ կապ ունի, ցանկացած կախվածություն ունեցող մարդ ինքը մութ ուժերի հետ կապ ունի, որը ինքը չի գիտակցում։
Իսկ մութ ուժերից պաշտպանվելու տարբեր մեթոդներ կան։ Օրինակ հիմնականում աղոթքների միջոցով, սննդակարգի որոշակի բաների փոփոխությունով, ճիշտ մտածելակերպով, ծոմապահությամբ, տարբեր մեթոդներով մարդու աուրան, հոգևոր նուրբ մարմինները բերում ենք առողջացման։ Առողջանալուց հետո, իր պաշտպանի չերտը վերականգնելուց հետո ոչ մի մութ ուժ չի կարող էլ հարձակվել։ Կլինեն փորձեր, բայց չեն կարող էլ այդպիսին ազդել։ Շատ բարի, ձեր խոսքում ասացիք սկզբում, որ Հայաստանի կարման կեղտոտված է։ Այո։ Այսօր աշխատում են Հայաստանի կարմայի վրա, որպեսզի վնասեն։ Միանշանակ։ Ովքեր։ Մութ ուժերը կապչում, ովքեր չէ, դա ուժեր են, որոնք որ քանի որ այստեղ կա մեծ դրական էներգիայի պոտենցիալ, իսկ մութ ուժերը դրական էներգիայի կարիք ունեն։ Հիմա երկրներ կան, որ ավելի շատ սնվում են այդ մութ ուժերով, երկրներ չէ, երկրների որոշակի ղեկավարներ կամ խմբավորումներ, որոնք որ սնվում են այդ մութ ուժերով, որոնք որ պաշտում են ավելի շատ լուսինը քան արևը, որտեղ նույնիսկ ֆիզիկական պլանում լուսինը սնվում է արևի լույսով։ Մեր շամիները, Թուրքիա, Ադրբեջան, սնվում են հենց լուսնով։ Միանշանակ։ Եվ լուսնի ուժը նրանց հաղթելու է մեր արևի ուժին։ Լուսինը չի կարող հաղթել արևին, թե իր գոյությամբ, ֆիզիկական երկարատևությամբ, թե որպես հզորությամբ։ Իրանք չեն գիտակցում։ Մեր շամիները կարան գիտակցեն, կարան չգիտակցեն, նայած որ արտությամբ են, այնք իրանք շատ լավ գիտակցում են, որ եթե իրանք չեն կարողանում հաղթել, բայց քանի որ իրենք ավելի համախմբված են իրենց գաղապարի շուրջ, իրենք ունենում են ժամանակավոր հաղթանակներ։ Բայց այստեղ մի հատ նրբություն կա, այսինքն լուսինը ինչ կան էլ պայծառ լուսավոր լինի, չի կարող արև դառնալ, այնպիսին ինչպիսին լուսնապաշտները չեն կարող հաղթանակ տանել արտարության։ Այդտեղ էլի խոսում է կարմայի օրենքը, որ ամեն մեկը իր սահմանված ժամանակահատված ունի, երբ որ իրենք խախտում են տիեզերական օրենքներ, օրինակ հարձակվելով մեր անմեղ, չգիտեմ, ժորտի կամ մեր ազգի վրա, որը ինչ-որտեղ վաստակել է այդ կարման, բայց իրենց կողմից ագրեսիվ դրսևորումները ակնհայտ են, այսինքն դրա համար շատ կարևոր բան պետք է ասեմ, որ 2023 թվականը շատ ճակատագրական է մոլորակի համար, որովհետև իմ զգացողությամբ, իմ ստուգումներով համարվում է հատուցումների տարի, եւ աշխարհը մտնում է նոր էներգետիկ պլան, որը մենք պետք է արագ, ինչքան հնարավոր է ճիշտ գիտակցմամբ, թե անհատական, թե ազգային, թե կոլեկտիվ դիտակցությամբ արագ մաքրվել։ Հին սովորույթներից, հին կերտերից ներողամտությունը պետք է շատացնենք, սերը շատացնենք, իսկ ով ընտառաջ չեկավ այդ տարվա մեջ փոփոխությունների հոգևոր առումով գիտակցելու, մաքրվելու, այսինքն մնաց հին գիտակցության, հին սովորույթների կամ հին արժանիքների մեջ, հատուցումը արագանալու է եւ լինելու են շատ բախումներ, թե ազգերի մեջ, թե մարդկանց հարաբերությունների մեջ, թե կտրուկ, շատ ինքնակտրուկ, ոչ շատ կանխատեսելի տարի է ամեն առումով, եւ իր մեջ ունի դրական պոտենցիա, որը կարելի է ճիշտ օգտագործել, եւ ունի, այսպես ասած, պատժիչ որոշակի էներգիա։ Այսինքն մենք դեռ խոսենք 2023 թվականի մասին Հայաստանի առումով, տարածաշրջանի առումով, եւ շատ կարեւոր թեմաներ դեռ կշոշափենք։ Պարոն Ափոյան, շնորհակալ եմ, որ այսօր ժամանակ գտաք եւ եկաք այս կարեւոր թեմայով, ձեր առաջարկած թեմայով զրույց ծավալելու համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Մինչեւ տարեվերջ մենք կրկին կհանդիպենք եւ հետաքրքիր թեմաներով ունենալու ենք զրույց։ Այսպիսին էր այսօրվա տեսլականը, իմ հյուրը պայծառատես էքստրասենս Կարեն Ափոյաններ։ Լավ եղեք, շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, կհանդիպենք։